Հոկտեմբերի 14-ին Թալինի ոստիկաններն ուժեղացված ծառայության ընթացքում ներքին Սասնաշեն տանող ավտոճանապարհին ստուգման են ենթարկել Տավուշի մարզի Հաղարծին գյուղի 30-ամյա մի բնակչի վարած Ֆորդը։ Բեռնատարում մոտ 4 խորանարդ մետր փայտանյութ կար, ըստ վարորդի այն ձեռք էր բերել Դիլիջան ազգային պարկից։ Տղամարդը ներկայացրել է փայտանյութի օրինականության վերաբերյալ փաստաթղթեր։ Դրանց ուսումնասիրությամբ պարզվել է, որ Դիլիջան ազգային պարկից վերջին անգամ վարելափայտը դուրս բերել նախորդ օրը մոտ 0.7 խորանարդ մետր ծավալ։ Հետևաբար հայտնաբերված փայտանյութն ապօրին էր։ Բեռնատարը տեղափոխվել է Թալինի բաժնի պահպանվող հատուկ տարածք, դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։